Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, քանի որ սոցիալական ցանցերի միջոցով հնարավոր չէ հայերենով լիարժեք գիտելիքներ ձեռք բերել, ես որոշեցի լրացնել այդ բացը։ Հայերենով առկա հոլովակները քիչ են, իսկ որոնք էլ կան, ինֆորմացիան տալիս են մասերով և շատերին չի հաջողվում ճիշտ պատկեր կազմել աշխարհի կառուցվածքի մասին։ Ես ինքս այդ գիտելիքները ձեռք եմ բերել համացանցում երկարաժամկետ տքնաջան աշխատանքի շնորհիվ, ռուսերեն լեզվով։ Ես ցանկանում եմ օգնել ձեզ ձեռք բերել այնպիսի գիտելիքներ, որոնք կօգնեն ձեզ կողմնորոշվել կյանքի տարբեր իրավիճակներում։ Այդ գիտելիքները կարելի է օգտագործել տարբեր ուղղություններում, կազմել լավ ընտանիք, բիզնես, դրական աշխատանքային փոխհարաբերություններ, իսկ երկար և ճիշտ ուղղությամբ գիտելիք ձեռք բերելու դեպքում նույնիսկ կարողանաք ճիշտ կառավարել հսկա ենթակառուցվածքներ։ Քանի որ ես տիրապետում եմ աստղագիտությանը, հստակ գիտեմ, որ որոշ նշանի ներկայացուցիչներ չեն կարողանում երկար հոլովակներ դիտել։ Այսպիսով իմ հոլովակները կլինեն կարճ, բայց հագեցած լիարժեք գիտելիքներով։ Ուրախացնում է այն փաստը, որ սոցիալական ցանցերում կան իրական հայրենասերներ, որոնք օգնում են ճիշտ կողմնորոշվել քաղաքական տարբեր իրավիճակներում։ Ի դեպ նրանց թիվը գնալով աճում է։ Դրան զուգահեռ համացանցով շատ են մտածված կեղծ ինֆորմացիա տարածողները, որոնք խանգարում են ճիշտ վերլուծել ստեղծված իրավիճակը։ Հատկապես շատ են հանդիպում կեղծ ինֆորմացիաներ ամերիկական, հայալեզու, մասսայական ինֆորմացիայի աղբյուրներում։ Շատերի մոտ ձևավորվում է կոլեյդոսկոպիկ աշխարհընկալում, իսկ ամեն նոր ինֆորմացիան ստեղծում է նոր կեղծ պատկեր։ Կոլեյդոսկոպը դա այն խաղալիքն է, որի մեջ նայելիս մենք տեսնում ենք պատկեր։ Երբ որ կոլեյդոսկոպը պտտում ենք, այդ պատկերը փոխվում է։ Այդպես էլ այն մարդկանց մոտ, ում մոտ ձևավորված է կոլեյդոսկոպիկ աշխարհընկալում, ամեն մի նոր ինֆորմացիան ստեղծում են նոր պատկեր աշխարհի կառուցվածքի մասին։ Գոյություն ունի երկու տեսակի աշխարհընկալում՝ կոլեյդոսկոպիկ և մոզաիկ, խճանկարային։ Կոլեյդոսկոպիկը ես ասացի, որ դա լավ աշխարհընկալում չէ։ Մոզաիկ, այսինքն խճանկարային աշխարհընկալումը դա այն իրավիճակն է, երբ մարդու մոտ արդեն կառուցված է ճիշտ պատկեր աշխարհի կառուցվածքի մասին, և ամեն մի նոր ինֆորմացիա ոչ թե խանգարում է, այլ հարստացնում է այդ պատկերը։ Ես կպատմեմ մի պատմություն, որը կապ ունի հետագա իմ խորհուրդների հետ։ Մի մարդ գնում է տիբետյան իմաստունների մոտ, խնդրելով նրանց, որ իրեն սովորեցնեն տարբեր գիտելիքներ։ Իմաստուններից մեկը նրան տալիս է մի քանի հարց։ Բոլոր հարցերին այդ մարդը պատասխանում է։ Այդ ժամանակ իմաստունը այդ մարդու առաջ դնում է ջրով լի բաժակ, ծայրից ծայր լցված, և հարցնում է. «Դու կարող ես այս բաժակի մեջ ջուր ավելացնել»։ Այդ մարդը պատասխանում է, որ ոչ, քանի որ բաժակի մեջ տեղ չկա։ Իմաստունը նրան պատասխանում է, որ նա նույնպես չի կարող իրեն ինչ-որ բան սովորեցնել, քանի որ նրա գլուխն արդեն լցված է։ Նա խորհուրդ է տալիս այդ մարդուն գնալ և վերադառնալ այն ժամանակ, երբ կարողանա ուղեղում տեղ ազատել նոր գիտելիքներ ձեռք բերելու համար։ Մինչ սկսելը մի քանի խորհուրդ, որոնք պարտադիր է կատարել։ Առաջինը՝ մտովի ուղեղում ստեղծեք առանձին ամբողջովին դատարկ սենյակ և իմ հոլովակներից ստացված ողջ գիտելիքները և ինֆորմացիան տեղավորեք այնտեղ։ Սա շատ կարևոր է կատարել, քանի որ այն ինֆորմացիան ու գիտելիքները, որը կստանաք իմ հոլովակներից, եթե խառնեք այն գիտելիքների և ինֆորմացիայի հետ, որը կա ձեր ուղեղում, դրանք կարող են մտնել կոնֆլիկտի մեջ, և ճիշտ պատկեր ստեղծելը աշխարհի կառուցվածքի մասին կդառնա անհնարին։ Երկրորդը՝ որևէ նյութ ուսումնասիրելուց փորձեք ամբողջովին անջատել էմոցիաները։
Դրանք խանգարում են դատելու գործընթացին։ Բոլորիս կյանքում եղել են դեպքեր, երբ էմոցիայի տակ մենք սխալ քայլեր ենք արել։ Դրա համար էլ քաղաքականությունը ուսումնասիրելուց պետք է անջատել էմոցիաները։ Երրորդը, եթե կարող եք լրացուցիչ դիտեք քննարկվող թեմայով հոլովակները ռուսերենով։ Հղումները կլինեն հոլովակի ներքևում։ Չորրորդը, սովորեք տեսնել և ընդունել բացահայտ իրականությունը։ Ես այսօր շատ եմ հանդիպում մարդկանց, ովքեր ի վիճակի չեն ընդունել բացահայտ իրականությունը, որը կատարվում է իրենց աչքի առջև։ Այդ մարդկանց ուղեղում ներմուծված է ծրագիր, որի գլխավոր իմաստը պաշտպանել ինչ-որ մեկին կամ ինչ-որ խմբին։ Իսկ եթե նրանք ընդունեն բացահայտ իրականությունը, այսինքն այդ ինֆորմացիան, նա կոնֆլիկտի մեջ կմտնի այդ հին ծրագրի հետ։ Դրա համար որոշ թույլ մարդիկ ընտրում են ավելի հեշտ ճանապարհ և բացահայտ իրականությունը ուղղակի չեն ընդունում։ Հինգերորդ, սովորեք ժամանակի ընթացքում ստուգել ստացված ինֆորմացիան։ Բոլոր ինֆորմացիան, որը դուք ստանում եք, դրանք պետք է ստուգել, որպեսզի ընտրեք այն ինֆորմացիոն աղբյուրները, որոնց հետագայում դուք կարող եք վստահել։ Որոշ ինֆորմացիա ստուգվում է կարճաժամկետ ժամանակում, իսկ որոշ ինֆորմացիա երկարաժամկետ ժամանակում։ Այդ ինֆորմացիաները բոլորը ստուգելուց հետո ընտրությունը կախված է արդեն ձեզանից։ Վեցերորդ, բոլոր հիմնական հասկացությունները գրի առեք կրկնելու և հիշելու համար։ Բոլոր կարևոր ինֆորմացիաները, ստացված իմ հոլովակներից, գրի առեք մի տետրում և պետք եղած ժամանակ, որ կուզենաք վերհիշել, կարող եք շատ կարճ ժամանակում վերհիշել նայելով այդ տետրի մեջ։ Ամենալավ ստրուկը նա է, ով չի հասկանում, որ ինքը ստրուկ է։ Այս ստրուկի համար ստեղծվում է այնպիսի տպավորություն, որ նա ստրուկ չէ։ Կամ ստրուկին կարելի է ասել, որ ոչինչ, որ նա այս կյանքում վատ է ապրում, փոխարենը մայից հետո նա կընկնի դրախտ։ Մարդուն տրվում են սխալ բացատրություններ, որպեսզի մարդը չգիտակցի, որ իրեն օգտագործում են։ Եթե մարդկանց խնդրեն քաղաքականության մասին կարծիք արտահայտել, դրական կամ բացասական, ապա ես վստահ եմ, որ եթե ոչ բոլորը, ապա մեծամասնությունը քաղաքականության մասին կտա բացասական գնահատական։ Դա արվում է այն նպատակով, որ մարդիկ չուսումնասիրեն քաղաքականությունը և չհասկանան տեղի ունեցող երևույթների իմաստը։ Ես համոզված եմ, որ քաղաքականությունը պետք է ուսումնասիրեն բոլորը։ Ես հիմա կասեմ ինչ բան է քաղաքականությունը։ Սկիզբը դա բոլորին ծանոթ ձևակերպում է, իսկ մյուս կեսը ավելացված է իմ կողմից։ Այսպիսով, քաղաքականությունը հնարավորությունների արվեստ է և այն ներառում է իր մեջ մարդուն հայտնի բոլոր գիտությունները։ Դա նշանակում է, որ քաղաքականությունը հնարավորին ճիշտ վերլուծելու համար մենք փորձենք ուսումնասիրել հետևյալ գիտությունները՝ գլոբալ քաղաքականություն, ղեկավարում, հոգեբանություն, աստղագիտություն, էզոտերիկա, օկուլտիկա, նումերոլոգիա և այլն։ Շատ կարևոր է իմանալ պատմությունը, փաստագրությունը և ճիշտ վերլուծել պատմական իրադարձությունները։ Քաղաքական վերլուծաբանների մի մասը աշխատում են ԱՄՆ-ի քաղաքական էլիտայի համար, մյուսները համաշխարհային էլիտայի համար, երրորդը աշխատում են այլ կառույցների համար։ Հայաստանում շատ քաղաքագետներ աշխատում են ԱՄՆ-ի և Անգլիայի քաղաքական էլիտայի համար։ Թե Հայաստանում, թե ողջ աշխարհում քիչ են լավ, ազնիվ քաղաքագետներ, հետևաբար պետք է սովորել վերլուծել ինքնուրույն։ Ամեն դեպքում աշխարհի քաղաքագետները պետք է ճիշտ վերլուծություններ անեն տեղի ունեցող երևույթների վերաբերյալ, բայց բոլոր քաղաքագետները իրական փաստերով ստեղծում են այնպիսի ինֆորմացիոն դաշտ, որը առավելագույնս բարենպաստ է այն կորպորատիվ խմբերի համար, որոնց համար նրանք աշխատում են։ Ավելին, նրանք չեն ներկայացնում տեղի ունեցածի վերաբերյալ ճիշտ վերլուծություններ, այսինքն զբաղվում են կեղծիքով։
Որոշ քաղաքագետներ մեկնաբանում են տեղի ունեցող քաղաքական գործընթացները գեոքաղաքականության մակարդակով և շատ հաճախ խճճվում են։ Առկա իրավիճակը ճիշտ գնահատելու համար պետք է իմանալ գլոբալ քաղաքականությունը, իմանալ համաշխարհային խաղացողներին, քաղաքականության վրա ազդող կառուցվածքներին և իմանալ նրանց մոտակա և ապագա պլանները։ Դրա համար էլ մենք կուսումնասիրենք գլոբալ քաղաքականությունը։ Գլոբալ քաղաքականությունը դա այն քաղաքականությունն է, որը կատարվում է բոլոր երկրների և ազգերի հանդեպ։ Իսկ գեոքաղաքականությունը բացատրում է, թե ինչու ցամաքի քաղաքականությունը երբեք չի կարող հաղթել ջրային քաղաքականությանը։ Բայց դա ձևավորվել էր 19-րդ դարում, երբ հիմնական տրանսպորտային ուղիները անցնում էին ջրով։ Բայց այսօր իրավիճակը փոխվել է։ Այսօր հիմնական տրանսպորտային ուղիները անցնում են ցամաքով։ Բոլոր մարդկանց անհրաժեշտ է իրենց ընկալումների շրջանակում ավելացնել գլոբալ քաղաքականություն հասկացությունը։ Առանց գլոբալ քաղաքականության իմացության և սուբյեկտների, որոնք իրագործում են գլոբալ քաղաքականությունը, դուք պատկերացում չեք ունենա ղեկավարման գործընթացների մասին։ Ձեզ մոտ չի կառուցվի ճիշտ պատկեր տեղի ունեցող գործընթացների մասին։ Հիմա շատ կարևոր է ունենալ գիտելիքներ սուպերհամակարգերի ղեկավարման վերաբերյալ և ուղղակի ղեկավարման վերաբերյալ։ Ինչի է մեզ մոտ Հայաստանում կյանքը բարդ։ Առաջինը, նախ Հայաստանը ԱՄՆ-ի գաղութն է և մենք նրան տուրք ենք վճարում։ 1990 թվականին այն բանից հետո, երբ դավաճան Գորբաչովի օգնությամբ քանդեցին Սովետական Միությունը, այն ժամանակվա ԱՄՆ-ի նախագահը ասաց, որ Սովետական Միության բոլոր երկրները այս պահից սկսած ԱՄՆ-ի գաղութն են։ Հետևաբար Հայաստանը, Ռուսաստանը և Սովետական Միության մնացած երկրները օկուպացված երկրներ են։ Իսկ երբ ինչ-որ մեկը ասում է, որ Հայաստանը ազատ դեմոկրատական հանրապետություն է, նա մեզ ստում է։ Ի դեպ, իշխանությունը ստի օգնությամբ կարող է իրագործել ղեկավարումը։ Երբ ես հարցնում եմ մարդկանց, թե քաղաքական, տնտեսական ինչպիսի համակարգում ենք մենք ապրում, շատերը չեն կարողանում պատասխանել։ Սիրելի հայեր, 1990 թվականից մենք ապրում ենք կապիտալիզմի համակարգում, դա այդպես կոչված շուկայական տնտեսությունն է։ Այս իրավիճակը մեր մոտ ստեղծվել է 1990 թվականին, երբ մենք սոցիալիզմից ետ եկանք կապիտալիզմ։ Երկրորդը, Հայաստանը իրավունք չունի ունենալ սեփական արժույթ և ազատ տպել այնքան փող, ինչքան պետք է։ Հայաստանի կենտրոնական բանկը չի ենթարկվում Հայաստանին և իրավունք չունի պարտք տալ Հայաստանին, իսկ ուրիշ այսպես կոչված զարգացած երկրներին կարող է պարտքով փող տալ։ Դա նշանակում է, որ այն գումարները, որոնք առաջանում են կենտրոնական բանկում, ծառայելու են ուրիշ երկրների տնտեսությունը զարգացնելու համար։ Երրորդը, գլոբալ մակարդակով մեզ շատ հեշտ ստում են։ Մեզ սովորեցրել են, որ կա մտավոր և ֆիզիկական աշխատանք, ինչպես դրանք տարբերել։ Համարվում է, որ ֆիզիկական աշխատանքը տալիս է վերջնական արդյունք, իսկ մտավորը ոչ, բայց ուսուցիչի աշխատանքի արդյունքը աշակերտներն են, որը վերջնական արդյունք է։ Բաժանելով աշխատանքը մտավորի և ֆիզիկականի, թաքնվում է ղեկավարման աշխատանքը։ Որպեսզի երկրում վերջնական արտադրական աշխատանքի արդյունքը լինի որակյալ, պետք է որակյալ ղեկավարում։ Իսկ եթե ղեկավարումը կատարվում է ինչպես պատահի, ապա վերջնական արդյունքը կլինի անորակ և երկիրը աստիճանաբար կքանդվի։ Այսպիսով աշխատանքը լինում է ղեկավարման և արտադրողական։ Այսօր պետք է խնդիր դնել համընդհանուր ղեկավարման գրագիտության մասին։ Պարզենք, թե ինչումն է խնդիրը մեր երկրում սկսած 1990 թվականից։
Մենք մեր պետական հարցերում չենք տիրապետում բավարար ընդհանուր ղեկավարման տեսությանը, ռուսերեն դոտու, достаточно общая теория управления, և չենք հասկանում նպատակաուղղվածության մոդուլը։ Հին Եգիպտոսի ժամանակներից ղեկավարումը իրականացվում էր իշխանության երկու թևերի օգնությամբ։ Մի թևը զբաղվում էր, այստեղ ես կասեմ և հայերեն, և ռուսերեն, որ ավելի հասկանալի լինի։ Առաջինը՝ շրջակա միջավայրի գործոնների բացահայտմամբ, выявление факторов среды։ Երկրորդը՝ սովորել ճանաչել դրանք ապագայում, научиться их распознавать на будущее։ Երրորդը՝ նպատակի ձևավորում փոփոխվող գործոնի հանդեպ, формирование цели в отношении меняющегося фактора։ Եվ չորրորդը՝ այդ ամենը օգտագործելով կազմել նպատակին հասնելու կոնցեպցիա, и сведение всего этого в концепцию достижения цели։ Երկրորդ թևը կատարողականն էր, երբ նպատակները դրված են, երբ կառուցված է նպատակին հասնելու կոնցեպցիան, միայն դրանից հետո գործի է անցնում կատարող թևը։ Մեզ մոտ գործում է միայն երկրորդ թևը, ամեն ինչ կախված է երկրի ղեկավարից։ Եկավ մի ղեկավար, ղեկավարեց մի ձևով, եկավ երկրորդ ղեկավարը, ղեկավարեց իր ձևով։ Մեկ ղեկավարի տեղը պետք է լինի կոլեկտիվ ղեկավարում։ Օրինակ, եթե Չինաստանում փոխվում է երկրի առաջին դեմքը, ապա հարց չի ծագում, ինչ կփոխվի։ Ոչ մի բան էլ չի փոխվի։ Իրանում կա որոշումների կայացման նպատակահարմարության խորհուրդ։ Դա առանձին օֆիցիալ խորհուրդ է, որը կազմված է 35 մարդուց, և նրանք ոչ մեկին չեն ենթարկվում։ Դա նպատակներ դնող մոդուլն է։ Դա կոնցեպտուալ ղեկավարության մասնիկ է։ Ինչու Արևմուտքը չի սիրում Պարսկաստանին։ Որովհետև Պարսկաստանում օֆիցիալ գործում է նպատակ դնող մոդուլը։ Պարսկաստանում պաշտոնյան չի որոշում ուղին։ Կա հոգևոր ղեկավար և այդ խորհուրդը, որը որոշում է ընդունվող որոշումների նպատակահարմարությունը։ Մեզ մոտ բոլորը առաջարկում են իրենց ուղիները, բայց թե ուր են դրանք տանում, չգիտեն նույնիսկ առաջարկողները։ Չհասկանալով ղեկավարման երկմիասնությունը, մենք շփոթում ենք նպատակը և նրանց հասնելու մեթոդները։ Օրինակ, դեռևս մեզ մոտ չեն հասկացել, որ նպատակը ծրագիրն է, իսկ շուկայական հարաբերությունները նպատակին հասնելու միջոցներից մեկն է։ Չի կարելի հակադրել նպատակը և միջոցը, շուկան։ Հայաստանում պետք է ստեղծել վերպետական համակարգ Իրանի որոշումների կայացման նպատակահարմարության խորհրդի օրինակով, իսկ պետության մեջ մոդուլ պետպլանի տեսքով, Գոսպլան։ Այդ համակարգերի աշխատանքներից հետո գործի կդրվի կատարողական իշխանությունը։ Երբ երկրում չկա նպատակամղվածություն, ապա երկիրը սկսում է աշխատել ուրիշ երկրների նպատակների համար։ Ղեկավարել երկիրը առանց սուպերհամակարգերի ղեկավարման գիտելիքների անհնար է։ Ինչպես ասում են, ավելի հեշտ է զենքի ուժով գրավել երկիրը, քան պահել այն։ Եվ պատմության մեջ կան տարբեր այդպիսի դեպքեր, երբ ուժի միջոցով երկիրը գրավում են, հետո նահանջում են։ Շատ դեպքերում մարդիկ դառնում են երկրի ղեկավար, բայց թե նա և թե իր թիմը կառավարելուց ոչինչ չեն հասկանում։ Եթե ինչ-որ բան ստացվում է, ապա դա գիտակ, պատասխանատու մարդկանց շնորհիվ է։ Այդ դեպքում իրենք ասում են, որ դա իրենց շնորհիվ է, բայց երբ գալիս է սեփական գործողությունների և պատասխանատվության ժամանակը, նրանք չգիտեն ինչ անել։ Մնում է մի բան՝ վիրավորանքով և հրամաններով շփվել ենթակաների հետ։ Տեղի է ունենում կառավարման քայքայում։ Կլանային կորպորատիվ խմբերը դա հասկանում են
եւ այդ ժամանակ նրանց անհրաժեշտ է արտաքին հենարան։ Այդ դեպքում երկիրը անցնում է արտաքին կառավարման տակ։ Եկեք հիշենք Ռուսաստանի 90 թվականները։ Ելցինը եկավ իշխանության զենքի, ուժով եւ ժողովրդի օգնությամբ։ Գալով իշխանության նա չգիտեր ինչպես կառավարել երկիրը եւ սկսեց բաժանել երկիրը։ Մեջ բերեմ նրա խոսքերը. «Վերցրեք суверенитет որքան կարող եք։ Берите суверенитета сколько можете»։ Երկիրը սկսեց քայքայվել, բայց ժողովուրդը դա չթողեց։ Լավ մեխանիկին կարող է գնահատել լավ մեխանիկը, կոշկակարին կոշկակարը։ Ժողովրդի կողմից ընտրված անձինք մեծամասնությունը չեն արդարացնում ժողովրդի սպասումները։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Լուծումը մեկն է. ժողովրդին պետք է տալ գիտելիքներ։ Այսօր պետք է խնդիր դնել ղեկավարման համընդհանուր գրագիտության մասին։ Դրանով պետք է զբաղվի երկրի ղեկավարությունը, բայց շատ ղեկավարների հաճախ դա ձեռնատու չէ, քանի որ նրանք արտաքին կառավարման ազդեցության տակ են։ Դրանով ստիպված զբաղվում են առանձին մարդիկ։ Հենց սա է հիմնական նպատակն իմ այս հոլովակների ստեղծման։ Ճիշտ կլինի ունենալ օրենքներ, ըստ որոնց կառավարման բոլոր թեկնածուները հանձնեին որոշակի քննություններ, հատկապես երկրի առաջին դեմքերը։ Այսպիսով ավարտում եմ իմ առաջին հոլովակը։ Ցանկանում եմ բոլորին հետագա ձեռքբերումներ գիտելիքների ստացման գործում։